Օրեր առաջ Արևանգված եւ Ծեցի ենթարկված ակտիվիստ Արտակ Խաչատրյանն իմ սանն է եղել եւ ես շատ լավ ճանաչում եմ նրան, բայց առանձնավորություն է, ասել է Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանը։ Նա զարմանում է, թե իրավապահ համակարգն ինչի համար է, եթե չի կարողանում բացահայտել այդ ոտնձգությունը կատարողներին։ Բացահայտել շատ արագ չես արդարանում։ Իմ տղային, իմ եղբորը, հա, ինձ, հա, Արևանգել են, կարող են սպանել օրը ցերեկով եւ այլն։ Երբ որ մարդ չի իմանում, մի բան չի կարողանում անել, բայց զբաղվում է, զբաղեցնում է քաղաքական պաշտոն եւ այլն, եթե չի կարողանում, նա շատ արագ պետք է հրաժարական տա։